Նոր հոգսերով ու շարունակաճող մտածմունքներով մեկը տուն է շտապում, մյուսն աշխատանքի, երրորդը դատարկված խանութ տեսնելու, թե այսօր ինչ է գտնում ընտանիքի կարիքները բավարարելու համար։ Արցախում հումանիտար ճգնաժամ է, էլեկտրաէներգիան խնայողաբար են օգտագործում, համացանցն աշխատում է խափանումներով, սնունդ չկա, այսօր էլ արդեն հերթական անգամ գազ։ Մինչև երբ և որքան ժամանակ, յուրաքանչյուրը ծանոթ անծանոթից այս հարցերի պատասխանն է փորձում գտնել։ Այսինչա, հղեսն են կապած, գազը կավիչ, լույսն է ստի կտրելավ, ես տա հինչա տրնում։ Սա կյանքա վերապրում ենք, այդ նիջիզնի ճանա, այդ մոտ կնեգիմ հելեսի որը ես հանդիպաշում մատաղենի։ Դե լավ չէ էլի, որ ես վիճակնա, բայց չգիտենք էլի ոնց անեք, ես ժողովորդը ծանր վիճակում։ Անորոշ վիճակա, ոչ մեկը չգիտե վերջը ինչ ա դառնալու։ Եթե գոնե իմանայիք, ես էլ մեզ համար ոչինչ էլի մի կերպ կտանենք, բայց եթե մտածում ես, որ վերջը պա ինչ կլինի։ 90-ականների ազատագրական պատերազմի ականատես արցախցիները հիշում են, ավելի վատ օրեր են տեսել։ Հերթական փորձությունը ևս համոզված են կհաղթահարեն։ Միջանցքի փակումն ընդհանուր խնդրի հետ ոմանց համար նաև անձնական ցավ է դարձել։ Տղաս ավտովթարի ենթարկվել Երևան Գորիսում Մեղրի ճանապարհի վրա, հիմա ծանր վիճակում վիրահատություն բանտարել են, որ մայրը չկարողանա գնա իր երեխուն խնամի, ինչի մասին ա խոսքը, ինչ խաղաղության մասին ա խոսքը գնում, երբ այս ա վիճակ։ Արցախցիներն իրավիճակը հաղթահարելու իրենց բանաձևն ունեն։ Պայքարի պատրաստ են բոլորը, անկախ տարիքից, պայմաններից, իրավիճակից։ Տարիների հերվից այսօր էլ 88-ի շարժման գաղափարից չեն հրաժարվել։ Ես ուզում եմ մեր մայր Հայաստանին մուկ միանանք, յուրանն հետ ենք, ինքը հինչու տեռնա, մուկ էլ յուրանն հետ ենք։ Մունք Արցախում ապրել ենք, ապրում ենք, ապրելու ենք։ Դու ասաց, ես հույսավ ապրող մարդ եմ, ես հույս եմ պահում, վեր ամեն ինչի լավանան։ Ես գտնում վեր մուկ ամեն ինչի տեմ ընկնելով այս արցախահայությունը, այս վիրավճակից ու լրվտի շնկելով։ Դեն Արցախի ոգին անկոտրուն է ու երբեք մենք չենք ազնվելու, մենք մեր հողում ամուր ենք, մեր հողի վրա ամուր ենք կանգնած։ Ոնց կարծում, բայց կրելու ենք այս իրավիճակից պատվով դուսկյանք։ Ես համոզված եմ վեր բերի դուսկյանք, սա որիշ ձեզ չկա, իրանք ենց դրդում վեր բատիմուխ պատվով դուսկյանք։ Մուխ մինալի աղամարդիք ենք դեմ կնան, ես են մեր մարդ են ասում, հասը հիբիկինի պիրպիտի դուսկիկա կիկերա կաղիր պիրիկ յովակինակ, մինա մուկ պարտլով ուչոնք։ Սպասումներն ու ակնկալիքներն Արցախի իշխանություններից են։ Արցախցիների համոզմամբ նույն գաղափարի շուրջ համախմբել է պետք, որ իրավիճակից դուրս գալու ելքեր գտնենք։ Անհանգստությունը ենա, որ պիտի համախմբենք, որպեսզի կարինք պայքարինք, մենակ է դա։ Ավելի շատ մեր ղեկավարությունը, մեր կառավարությունը պետք է ամեն լծակ օգտագործի, որպեսզի մենք կարողանանք դուրս գանք այս նեղ վիճակից և մեր Արցախ աշխարհը, մեր հողի վրա մենք զգանք մեզ ուժեղ։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, Օրլրատվական։